2012 թվականից Սիրիայից Հայաստան եկող հայերի թվականակը շատացավ այնտեղ սկսված եւ մինչ օրս շարունակվող պատերազմի պատճառով։ Սիրիական պետությունը դարձավ կրոնական բախումների թատերաբեմ ու բնականաբար հայ քրիստոնյաների համար նախկին ապահովությունը այլևս չմնաց իսլամական երկրում։ Հայաստան եկած սիրիահայերի մեծ մասը նախընտրեցին մայրաքաղաք Երևանը, մասնավորապես կենտրոն թաղամասը, բայց եղան մարդիկ, ովքեր էլ տեղավորվեցին մոտակա գյուղերում ու քաղաքներում, որտեղ գոնե տան վարձը համեմատաբար ցածր է։ Այս նկատառումից ելնելով Սարգիսը նախընտրեց հաստատվել Էջմիածնում, որտեղ ապրում են նաև կնոջ Գայանեի ազգականները։ Համեմ ոստե ապրուստը Էջանա, դունի վարձը Էջանա, մեկ-մեկ զոնքած գերագուրա եփումբերում։ Սարգիսը Հայաստան գալիս էր դեռ 2000 թվականից, ասում է առևտուր էր անում։ Այստեղից ապրանք էի տանում, այդտեղից ապրանք էի բերում, մի վաղ այստեղից մոտ 30 հատ բան էի դարել, էլ ճշմարիտ ապարատ, որ այդտեղ վաճառեմ։ Հայաստանից կին ընտրելու թաքուն ցանկություն ուներ, և այդպես էլ եղավ։ Հայրենիքում հանդիպեց Գայանեին, սիրեց և ամուսնացավ։ 2002 թվականին եկած համ քերից տուն արավ այստեղ, ասի այդ մահանայով ուղղամ Հայաստան, Հայաստան չեմ եկած, ուղղամ կոնե հյուրանոց չեմ մնար, քերից տունը մի շաբաթ 15 օր կմնամ։ Եկել էր քերից հարևանի տունը, ասին արի նայր աղջիկ կա, հավանում է, չես հավանում ան, չէ, ասի լավ ա, երթանք աղջիկ ուզելու։ Եկան աղջիկ ուզելու, գրում է արդեն այս մադանին արի, քոնյակն արի, ոնց որ նշան դրեք ա, եկա մի անգամ, համ ուզեցինք, համ մադանին դրեք։ Հետո ես գնացի Հալեբ, իրեն թուղթերը ըրի, ինքը եկավ տուրիստներ մոտ, մնաց 6 ամիս, ինքը մինչև մենք որ իրավունք տան, ես եվ ինքը ամուսնացան, ինքը եվրոպացի կհաշվի մեր համար, օդարի, Հայաստանցի քաղաքացի, մեր Սիրիայի համար եվրոպացի հաշվում, մինչև ինձի KGB-ն, ABB-ն, քա հարց ու զրույց բան, մեզի թույլտվություն տա, որ մենք իրավունք ունենք իրա հետ ամուսնանալու։ 6 ամիս հետո թուղթերը եղավ, ամուսնացանք, մի 4 ամիս, 5 ամիս ալ մնացինք, ինքը եկավ Հայաստան, հետո ես եկա, հետո արդեն սկսանք երթալ քալը, նոր տարի։ Երեխեքը ոստեղ ծնվան։ Գայանեն Էջմիածնից է, հիշում է, որ առաջին հանդիպմանը Սարգսին չէր հավանել հատկապես նրա հակու կապը։ Մի անգամից ստացվեց, մատանին դրեցին, վերջը նոր դուրս եկանք, մեկ շաբաթ ինքը Հայաստանում մնաց, գնաց, թղթերը ընդեղ ձևակերպեց, ես գնացի, ընդեղ համոզվեցի, որ լավ անձնավորությունն է, պետք է ամուսնանամ։ Գնաց Հալեբ, տեսավ, շփվեց և ավելի գնահատեց ու սիրեց Սարգսին։ Դժվարություններ, որ մենակ էի, չէի հարմարվում դրա հետ, բայց շատ հայաստանցիներ կային, ընկերուհիներ, որ իրանց հետ էր շփումս, ելնել գնալ գալս, լավ էր։ Այն ժամանակ ինտերնետ շատ չկար, շատ շփում չկար, դժվար էր շատ։ Շփումը Հայաստանի հետ շատ թանկարժ էր։ Գայանեն թեև շատ երկար ժամանակ չէր մնում Հալեպում, բայց այնտեղ մնալու այդ կարճ ժամանակամիջոցում հասցրել է սովորել արաբերենն ու սիրիական կերակուրներ պատրաստելը։ Վերցրել եմ ընդեղի կերակուրները, պատրաստել գիտեմ, պատրաստում եմ հիմա Հայաստանում, բայց շատ չեմ պատրաստում, որովհետև տանը գրեթե չեմ լինում։ Գայանեն ասում է, որ այստեղի ու այնտեղի հայ կանայք տարբերվում են։ Ընդեղի կանայք շատ են հետևում իրանց արտաքինին, ամեն շաբաթ իրանք ամեն շաբաթ կիրակի օր կգնան Բարսավիրանոց, իրանք կհետևեն անպայման, որ բացակայմա մեր այստեղի կանանց մոտ։ Ամեն շաբաթ կիրակի իրանք իրանց ընտանիքով դուրս են ելնում քաղաքից կամ հարմար մի տեղ քաղաքի մեջ ինչ որ տեղ նշում են։ Շաբաթ կիրակիները իրանք իրանց մոտ առանձնանում է ու ընդեղի կանայք առանձնացնում են այդ օրը։ Սարգսի նախնիները Կիլիկիայից են, եղել են վաճառականներ։ Եղերնից առաջ եկել են, հետո մերոնք մի քիչ եղերնին բրձել է, լավ ա եղել ժամանակ բանը, ետ գնացել են, հետո սաղ ունեցված կթողել են ընդեղ, ետ եկել են Սուրիա։ Բաբիս վաճառական եղել է, մենց վաճառական եղել է, գտորի Մեդաքսյանակ վաճառական եղել է, հետո իրեն հարևանը ասել է, որ արի թույն քնա, այս է մեջտեղ խառնը 1913-14 թիվին, 1914 թիվին ինքը եկել է Դամասկոս, իրեն լրիվ ունեցածկովը, որ ինքը երկու հատ նա միասին վաճառականություն ունեն։ Հետո եղերնից հետո 2016-ին լավ ա եղել վիճակը, ասել չէ, ես պիտի երթամ իմ բաբիների նախնադար բան քերեզմաններ ամեն օտե, ես չեմ գնար թողել, ետ ամեն ունեցածկը արել եկել ա 1918 թիվին իրենց ետ աքսորել են, ամեն ունեցածկը թողել են էտեղ։
Սարգսի հայրը Հալեպում ներկում էր սառնարաններ եւ պատրաստում դարպասներ։ Այդ դարպասը շինելու ժամանակ վերևը քրտած թոկ կա, թոկը իրեն խփում է, ընկնում է ներքին արնահոսքին, այն չենսկում մահանում։ Ես 9 տարեկան էի։ Հետո ողորմած մայրս, որ երկու տեղ էր աշխատում, ես էլ աշխատում, որ ընտանիքը պահենք, ինքնալ հիվանդացավ, 16 տարեկան էի, ինքնալ մահացավ։ Վաղ հասակում կորցնելով ծնողներին Սարգիսը ուսումը կիսատ է թողնում ու անցնում աշխատանքի։ Ընտանիքին պահելու հոգսն իր վրա էր։ Հասցնում է ավարտել միայն 5-րդ դասարանը։ Դպրոցից գալիս է, բայսակները թողում էի տունը, քորձի է գալ։ Իրգունը գնում է ժամը 8-ից հետո, պիտի արդեն սովորել չի հասցնում։ Մի բարդականություններս գրել, դնային բարդականություն գրել հասցնում էի։ Գնում էի, չի սորված, իդ բադիջ դեմ իդ գալիս էի Էդեն։ Այն օրը, որ սորված գնում է, հասածն զարմացած էր մնում։ Էս ո՞նց է, որ սովորել ես։ Թոքարիստ եմ աշխատել, ավտոգալովչի եմ։ Գալիս է սվարգայ անում, բաշկերս կարմրած, ինը դարը, ինչ է շապատը մի դոլար դուն աշխատավազք է բերել, որ ընտանիքն է։ Էջմիածնում են ապրում Գայանեի մայրը և եղբոր ընտանիքը։ Սարգսի որդիները ավելի շատ ապրել են Էջմիածնում, քան Հալեպում։ Ասում է, որ զոքանչը դեմ էր, որ թոռներն ապրեին մուսուլմանական երկրում։ Արդեն երեխեք էստեղ էին։ Զոնքած ենքան շատ է սիրում, չի թողում, ասե դուք կազեք, արաբական քաղաք չեմ թողելու։ Տատիկը հետևում է թոռներին ու տակ կերակուրներ բերում, երբ իրենք աշխատում են։ Այնպես որ զոքանչի հարևանությամբ ապրելը մեծ օգնություն է։ Տղաները դպրոցական են, Սիրիայում շատ քիչ են ապրել ու չեն էլ ուզում, չենք ուզում, որովհետև այնտեղ կռիվ է, ասացին նրանք։ Դասերից հետո նրանց ամենասիրելի զբաղմունքը հեծանի վարելն է։ Հեծանիվով շրջում են ամբողջ Էջմիածնով։ Արմանը միայն վերջերս ունեցավ իր սեփական հեծանիվը, Գևորգին նորը գնեցին, իրեն տվեցին եղբորինը։ Արմանը դպրոցական առարկաներից սիրում է մայրենին ու անգլերենը։ Սիրած աղջիկ էլ ունի, արդեն մտածում է, թե ինչպես պետք է գրավի նրա ուշադրությունն ու արժանանա սիրուն։ Մատանի պետք է նվիրել։ Ոսկե գույն։ Կդնեմ իր սեղանին ու արագ կգնամ։ Այս տարվա ձմեռ պապից էլ նեղացած է, ցանկությունը չի կատարել եւ իր ուզած մոտոցիկլետը չի բերել։ Այս անգամ ձմեռ պապից կախարդական փայտիկ է ուզում։ Այստեղ կախարդեմ լիքը փողի հայտնվի։ Ապագայում էլ ցանկանում է դառնալ ճանապարհային ոստիկան, որ մեքենա գնի։ Ապագա ոստիկանը սիրում է նաև երաժշտություն։ Արդեն 3 ամիս է, որ ջութակի դասերի է գնում։ Մեծ որդին Գևորգը թեև նկարահանվել է ֆիլմում, բայց դերասան դառնալ չի ուզում։ Ասում է, որ դերասանի աշխատանքը դժվար է, ամբողջ օրը արևի տակ են լինում։ Ինքն էլ որոշել է դառնալ լրտես։ Սիրիայում ապրելու ընթացքում Գայանեն չի աշխատել, այնտեղ գրեթե բոլոր կանայք էլ տնային տնտեսուհիներ են։ Բոլորի ընտանիքներում էլ աշխատում էին միայն տղամարդիկ և նրանց վաստակածը բավարարում էր հոգալու ընտանիքի բոլոր անդամների կարիքները։ Գինի իրավունք չունի աշխատում, հիմա աշխատում է, մի քիչ օգնում է, որ մի քիչ մեր բարգերը փակենք։ Եթե ես իմ երկրորդ հերթական ես քորձը չլինի, ներգիլեի, ես միան խաղոտ է լինի, արդեն միան ես կաշխատեմ։ Հիմա այդ բարգերը, որ վեգալեսի, որ քորձերը լավ էր, ես վերջի 2 տարին շատ վատացա, վերջի ես 1 տարին շատ վատացա, նրա համար եթե սկսա երկրորդ քորձ անեմ։ Գայանեն հիմա աշխատում է, Էջմիածնում ունեն օծանելիքների խանութ։ Խանութում հիմնականում ինքն է լինում, քանի որ Սարգիսը աշխատում է Երևանի սրճարաններից մեկում։ Գինես գնաց հոկտեմբերին պատերազմի ժամանակ, դուխիները փերավ հումքերը, մենք որ քալի նվերի դակ էինք փերում 5 գրամանոց, համել ծախում ենք, տեսանք որ լավ է ծախվում, ասենք մեկ հատ լավ ապրանք բերենք, խանութ տնենք։ Մենք փող ունենք, մեր փողով աշխատում էինք 2013-ին, լրիվ ապրանքը ճամփան կողցվա, մոտ 3-4000 դոլարի ապրանքը, ըստիված եկա վարկ վեգալեցի ՓՄԶԳ-ից։ Իրենք ինձ ասին, որ արի քեզի 5 տարով դանկ չես, ես 3 տարով կփակեմ, քե որ նայեմ Հայաստանի վիճակը լավ է, լավ ծախվում է։
Վարգ 3 տարուց էվա գերբեզ, ինգ ես վերջի 2 տարի մուզեցի, մի տարի մնաց, լրիվ արդեն իհը քորձերի հետ կնաց, իմ արդեն բանկից բանա եկել, Հայդար Արտյոն եկել, որ դու փողերը չես տալի։ Առավոտյան երեխաներին դպրոց էի տանում, վերը գալիս էի աշխատանքի, դպրոցից երեխաները գալիս էին մոտս, մինչև որվա վերջ ստեղ էինք մնում։ Սարգիսը օծանելիքի պատրաստման գաղտնիքները սովորել է արաբից, ումից որ գնել է հումքը։ Ասում է, օծանելիքը կոնյակի նման է, ինչքան հնանում է, այնքան լավանում է։ Եսի հումքն է, եսի բարբարի վիկենդն է, ես ամենաշատ գնացողն է։ 100 գրամի համար լեսնում ենք 25 գրամ։ Սո բանը դա է։ Էսի սպիրտն է հələ։ Սպիրտն է։ Հա։ Էսի սպիրտը չկան։ Հիմա 6 գրամ ուրիշ նյութ եմ տնելու։ Ինքը 16 գրամ է պետք գալի, բայց քանի ես այստեղը առանց հոդի սպիրտ չեմ գարում ջարեմ։ Բոլոր սպիտներն էլ հոտ կա, նրա համար ես հումքը շատ եմ տնում։ Չէ թե ինքը օրիգինալ ստանդարտը 16 գրամ է գալի, պետք է հումքն ես։ Եսի որ գպչում մնա ինքը։ Որ գպչում մնա։ Հա, սպիտի հետ բացում եմ։ Եսի որ ումից արի արա Աբրանքը ինքը սովորացրեց։ Իրենք ոդե 80 տարի է աշխատում են այդ կորզի մեջ։ Հումքը Ֆրանսայից է գալու։ Այդ արաբական հումքեր գա, որ Սիրիայում պատրաստվում է։ Դե չապոնի ինքը։ Հիմա այսպես պատրաստ, այսինքն չես կարող օգտագործես, պետք է վիբրատիայի վրա դնես ժամերով, քանի վիբրատիա չունիմ, ես հետը սպաղվում եմ։ Նրանից հետո մնում է 48 ժամ բան։ Մարազիրով կա, որ մեջի պացինները մերնի։ Հետո արդեն որակը բարձանում է։ Այդ տուխիները, որ պատրաստում են, որ թանկ արժեք տուխիներ, որ 800 եվրոյա, 700 եվրոյա, քիա որակը բարձանում թանկանում, իրենք այդ արախի բոշկեկի մեջ, կոնյակի բոշկեկի մեջ սարկում են, ուղարկում են օվկիանոսի ատակը։ Օվկիանոսի ալիքներով ինքը արդեն ամիսներով շարժում է, 6-7 ամիս մորանում են։ Ու այդտեղը դա գսարն է արդեն։ Ինքը արդեն հանում են որակ արդեն բար, նրա համար թանկ են վաճառում։ Այդ իրենց վրա ծախս է, միայն դանեն օվկիանոսը, օվկիանոսի մեջ շպրտեն։ Ես քանի այդ հնարավորդին ոչ օվկիանոս ունեմ, ոչ ծով ունեմ։ Վիբրատյան իմ ցերկով լավ վիբրատյա եմ անում, պացինները պացում եմ մերնում, այդո դանում եմ 48 ժամ թողում եմ սարցարանում, որ մի քիչ որակով դուխի ստանում։ Հիմա արդեն ես հիմա պատրաստի եմ։ Հիմա դու վաճարկի չէ, բայց ինքը պատրաստի է, պիտի վաճարկի համար, որ իջացնես շուկա, պետք է տնես մարազիրով կան, որ ինքը արդեն շուկա իջեցնես։ Հետո դուխի գա, որ ինքը գալիս է իր շիշի մեջ վարդակույն է, բայց ինքը ընդհանուր յուղերը թեղին է գալի։ Վարդակույն ստանալու համար ես այդ քույները ունեմ։ Մի գաթիլ քնում եմ, ներգում եմ, արդեն իր քույնը ստացվում է։ Գաբույտը գաբույտ եմ ներգում, վարդակույնը վարդակույն եմ ներգում, շատ քիչ, մուքը ավելի մկանցնում եմ։ Ես արդեն ունեմ հիմա, ես հումքս ես էժան չեմ վաճարում, սաղ ես էստեղ որ փացել էի հումքի գրամը վաճարում էի 500 գրամ, էստեղ մի քանի հատ խանութ փացավ, սկսան վաճարել 300 գրամ, մի քանի հատ իմ գլետներից եկան ասին ես ինչ տեղը 300 ա, ասի ուրեմն սրանից հետո իմ մոտ 600 ա, լավ ասեց ինչու, լավ ասի հիմա այդի 300 ա վաճարում, ես 500, եթե ես քեզ 100 գրամ էժան ցնեմ, Եթե գնաս հաշվարկ գնես, այդտեղ 300, այդտեղ 400, ես գնամ 300 նոց առնեմ։ Բա որսի թանկացնեմ, արդեն կսկսի ուղեղը աշխատեն, ինչու՞ սրա մոտ թանկա։ Ես իմ Աբրանքը որակազուրկ չեմ ներ։ Ավելի լավ քիչ հաճախորդ ունենամ, նորմալ հաճախորդ ունենամ։ Եթե տնեմ 100 դրամով վաճարեմ, կվերջան, այլո չեմ գարապերել։ Աբրանքներս նորեն բավական գորուստ տվինք ճամփան։ Հետո ստիպված եղա ես գնամ Դուբեյ։ Ես վերջերս հիմա ֆրանսականը տարել եմ, ֆրանսականից ունեմ։ Գնացի Դուբեյ, մի 10 հատ խանութ ման եկա, որակը ստուգեցի, որը ինչա, մեկ հոգի մոտից Աբրանք հավանա։ Վերջի Աբրանքը Դուբեյից եմ բերել։ Իսկ որակը ո՞նց եք հասկանում, ինչից եք հասկանում որակը։ Խդությունից,
կաթացնում եմ, երկրորդ օրը գալիս եմ, վրան կոֆեյով ստուգում եմ, ալուրի փոշիով ստուգում։ Դա ամեն մեկ դուխի մի տեսակ է ստուգում մի որակ, ինչ է կատարում, ինչ ռեակցիա է տալի։ Առավոտվա 9-ից խանութը բաց է, մինչև երեկոյան 7:30, մինչև հասնում ենք տուն, 8 արդեն հոգնած եմ լինում, գրեթե չեմ պատրաստում։ Հանգստյան օր չունեմ, միշտ աշխատանքի եմ։ Նախ ընտրելին հիմնականում շեխի տեսական արաբական դուխիները, որ իրանք շատ ավելի լավ են, գայթակղի չեն։ Տանն էլ պարտականությունների բաժանում չկա։ Երբ տանը միասին են, սուրճը հաճիքով եփում է սարքիսը, պատրաստում են ճիշտ եղանակով։ Սկզբում եռացնում է ջուրը, հետո նոր միայն ավելացնում սուրճն ու շաքարավազը։ Սարքիսը սիրում է Հայաստանը ու շատ հեշտությամբ մնաց, քանի որ կողքը սիրող մարդիկ ունի։ Հարազատությունն էլ հետ եկավ Հայաստան, հիմա շատ մենակ չի։